Հայաստանի առաջին հանրապետության տոնին Գյումրին հիշում է իր մարտնչող զավակներից մեկին՝ հետախույզ հրամանատար Հովիկ Սիմոնյանին։ Պատերազմից 2.5 տարի անց ծննդավայր Գյումրիի հարազատ թաղամասում ֆրանսիական պուրակում հետախույզի զգոնությամբ ու մտավորականի հայացքով այսուհետև ներկա կլինի մայոր Սիմոնյանը։ Պուրակում Հովիկի ընտանիքն է, զինակիցները, մտերիմները, ընկերները։ Մայոր Սիմոնյանի մասին խոսում են ժպիտով ու հպարտությամբ, հետախույզը գյումրեցու հումորով ու հատուկ նշանակության մարտիկի հավասարակշիռ կեցվածքով սպայր, ճիշտ այնպես, ինչպես նայում է այսօր հավաքվածներին։ Տանաչելով իրեն շատ դժվար էր ընթացքը, ապրումները անընդհատ ամեն օր ես կարծես վերապրեի ամեն անգամ, օրերը լինում էր օրերով ես չէի կարողանում մոտենալ, չէի կարողանում, բացում քանդակը նայում էի, նստում էի, զրուցում էի, մտածում էի։ Արձանի քանդակագործը Հովիկի ընկերն է, հեռուստանախագծում են ծանոթացել ու մտերմացել։ Մայոր Սիմոնյանը, որն ընտրել էր անպարտելի «Սարմատ» ծածկանունը, այդ նախագծում հրահանգիչ էր, ռազմական ուսուցիչ, առաջադրանքները կազմակերպելիս, իրականացնելիս։ Այս կերպարով Հովիկին փորձել եմ ներկայացնել որպես ազատող զինվոր, հայրենիքի պաշտպան, ոչ թե ջարդարար, այլ մտածող, գիտակցված այս քայլին գնացող։ Հովիկն ուսուցիչ էր իրական կյանքում ու կինեմատոգրաֆում, ռազմական տեսարանները ճշգրիտ ներկայացնելու լավագույն խորհրդատուն հենց ինքն էր։ Այսքանը արվեստագետների բնորոշումն է։ Հովիկ Սիմոնյանը, սակայն, լավագույն հետախույզն էր հենց առաջադրանքներում, մարտական իրավիճակներում, ռազմիդաշտում։ Հովոյից ես զգացել եմ իսկական իրական հայոց բանակի սպայի տեսակը, որ ամեն օր մեզ պատրաստում, ամեն օր մեզ հայրենասիրություն, ուժ, կամք, նպատակ թելադրելով, դարձնելով, ինչ որ միտեղ և համոզելով և այն դժվարին պահերին սիրտ տալով, ամեն ձև, հովոն ուրիշ էր բոլորիս համար։ Հատուկ նշանակության զորքերում մայոր Սիմոնյանը շատերին է պատրաստել, հետախույզ դարձրել, զորատեսակի ամբողջ բովանդակությունը սովորեցրել։ Նա պարզապես ուժեղ տղա չէր, նա խելացի պրոֆեսիոնալ գործիչ էր։ Ու այդ ունակությունների շնորհիվ 44-օրյա պատերազմում շատերի կյանքը փրկեց, բազմաթիվ առաջադրանքներ կատարեց, անմահացավ հերոսաբար։ Հովոյի անկյունի մոտով ամեն օր անցնելիս հաշվետվություն եմ ես տալի որպես աղբեր, որպես կրտսեր իրան ընկեր, հաշվետվություն եմ տալի, որ Հովո ջան, գործը տանում ենք, քրտնաջան, քո էներգիայով, քո սիրով։ Գյումրիում այսօր հիշում են Հովիկ Սիմոնյանին, հայրենակից հերոսին, որին մարտական ուղին գուցե հայտնի չէ բոլորին, հետախույզների կենսակերպն է, հերոսանալ լուր ու առանց հանրայնացման։ Այդուհանդերձ, բոլորի հիշողության մեջ Հովիկը մնացել է ու կա ազնիվ, պարկեշտ, հայրենասեր ու լավատես տղամարդ, որի օրինակն այսօր ու միշտ անհրաժեշտ է սերունդներին որպես ազգի նվիրյալ զավակ։ Մեր երեխեն պետք է պարմե փառավորի իր հոգին տեսնելով, այդ կարուսելով խաղը, կամ նախքան կարուսելը կամ մի ադը խոնարհվի այդ արսանի տենը, ու կսե հոբար Հովո ջան, ես կյանքին մերնիմ, դու գնացիր, որ մենք մնանք, մեզ այդ առողջ սերունդը լավն է դանա։ Մայոր Սիմոնյանի արձանի առաջ նրա որդին է ռազմիկը, որ այսօր էլ հիշում ու պահում է այն սկզբունքներն ու դասերը, որ հասցրեց տալ հերոս հայրը։ Միշտ ինձ խորհուրդներ էր տալի, ինչքան փորձում եմ ես այդ խորհուրդները պահեմ իր ասածովանը։ Միջոցառումը եզրափակվեց կարևոր ուղերձով, Հովիկը, նրա հետախույզ անմահները ներկա են հավերժ և երկար ծափեր նվիրված Մայոր Սիմոնյանին ու նրա մարտական ընկերներին, նվիրված հայրենիքի համար մարտնչած բոլոր տղաներին։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Նացականյան, Զինուժ։